Այսուհետ Գորիսի Պետական Համալսարանի ուսանողներն ու պրոֆեսորադասախոսական կազմը հնարավորություն կունենան ավելի արագ ինտեգրվել տեղեկատվական տեխնոլոգիաների առաջընթացին, ապահովելով կրթական, առավել արդյունավետ գործընթաց։ Հայաստանի հեռահաղորդակցության առաջատար օպերատորի շնորհիվ տեխնիկապես վերազինվել է երկու լսարան։ ՎիվաՍելի ՄՏՍ-ը համալսարանին տրամադրել է ինտերակտիվ երկու լուսարձակրատախտակ, երկու լազերային տպիչ, ինչպես նաև 3G երթուղիներ և ինտերնետ հասանելիությամբ 10 համակարգիչ։ Այս սարքը հնարավորություն է տալիս, որ դասախոսը իր կանգնած տեղից ղեկավարի համակարգիչը և իրեն պետական ֆայլերը, պրեզենտացիաները մեծ էկրանով ցույց տա ուսանողներին։ Համալսարանի ուսանողները այսուհետ նաև համացանցից անվճար օգտվելու հնարավորություն կունենան։ ՎիվաՍելի ՄՏՍ-ի տրամադրած Wi-Fi կապի շնորհիվ ինտերնետը հասանելի կլինի համալսարանի գրեթե ամբողջ տարածքում։ Քանի որ ես դեղագործեմ ապագա, կոգնի ինձ, որպեսի ծանոթանամ նորանոր դեղերի մասին, ինֆորմացիա ստանամ և ինչու չէ նաև կապաստատեմ Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ, իմանամ, թե ինչպիսի նորություններ են այդտեղ կատարվում։ Մայրաքաղաքից մեծ հեռավորության վրա գտնվելու փաստը չպետք է էական խոչընդոտ հանդիսանա գոյություն ունեցող ժամանակակից լուծումներից օգտվելու համար, ընդգծել է ՎիվաՍելի ՄՏՍ-ի գլխավոր տնօրեն Ռալֆի Իրիկյանը։ Հատկապես Գորիսից պետք է հնչեցնել հետևյալ պատգամը. Ամեն ինչը մայրաքաղաքը չէ, ամեն ուշադրությունը չպիտի որ լինի միայն մայրաքաղաքի վրա և միայն գրթական ոլորտի մասին չէ խոսքը։ Մնացած զարգացած երկրները մեզանից լավը չեն, իրենք ունին համապատասխան տեխնիկա, այսօր մենք էլ ունենք համապատասխան տեխնիկա և պետք է զինենք մեր բոլոր բուհերը։ Գորիսի պետական համալսարանի հետ հեռահաղորդակցության առաջատար օպերատորի այս համագործակցությունը միակը չէ, այն տարեց տարի արդյունավետ կերպով առավել շատ է ընդարձակվում։ Ես առաջին անգամ ճիշտ ասած նման դիպի անգամ տեսել էի Անգլիայում Քովենտրի համալսարանը և ասեմ, որ շատ կարճ ժամանակում, մեկ ամսվա ընթացքում ՎիվաՍելի ՄՏՍ-ի նախատարությամբ նմանատիպ անկյուն ստեղծվեց նաև Գորիսի պետական համալսարանում, որը մեծ աշխուժություն մտցրեց, ինչպես տեսնում եք ուսանողության մեջ։ Գորիսի պետական համալսարանի համար ՎիվաՍելի ՄՏՍ-ի այս նախաձեռնությունը կարևոր ձեռբերում է ժամանակակից տեխնոլոգիաներով կրթության որակի բարելավման հարցում։ 4 տասնյակից ավելի պատմություն ունեցող համալսարանը էական նշանակություն ունի ինչպես Հայաստանի հարավային դարպասի, այնպես էլ Արցախի համար բարձագույն կրթությամբ կադրեր պատրաստելու առումով։